Այսօրվա մեր միջոցառումը նվիրված է Ղարաբաղյան շարժման 35-ամյակին, ցուցահանդեսը պարզապես զուգահեռ միջոցառում է հիմնական համաժողովի շրջանակներում, դե մեր գլխավորը քննարկումներն են, բայց փորձեցինք, որպեսզի մասնակիցները նաև փաստական բազային ծանոթ լինեն, փորձեցինք լուսանկարների միջոցով ցույց տալ, թե անցած 35 տարիների ընթացքում Ղարաբաղյան հակամարտությունն ինչ դինամիկա է ապրել։ Եվ եթե ուշադրություն դարձնեք, սկզբունքորեն սկսվել է շրջափակումով, եւ այսօր էլ մենք գտնվում ենք, մենք չէ, Արցախի ժողովուրդը, Արցախի հանրապետությունը գտնվում է շրջափակման մեջ։ Մենք պարզապես այս ցուցադրությամբ փորձել ենք ցույց տալ, որ պատմությունը կրկնվում է, եւ խնդիրները ցավոք սրտի եւ դրանց մեծ մասը անցած 35 տարիների ընթացքում ոչ միայն չեն լուծվել, այլև որոշ դեպքերում նաեւ ավելի անբարենպաստ վիճակում ենք հայտնվել։ Իրականում ամեն ինչ է հնարավոր, բայց առաջին շրջափակումից դուրս գալու հանգամանքները պետք է ուսումնասիրել, այնտեղ կար միասնություն, այնտեղ կար համախմբվածություն ողջ այս ժողովրդի Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում, եւ կար վստահություն առաջնորդների նկատմամբ։ Այսօր մենք ունենք շատ ավելի վատ իրավիճակ այս առումով, որովհետեւ բաժանարար գծեր կան թե Հայաստանի Արցախի միջև, թե Հայաստանի ներսում, Արցախի ներսում, թե Հայաստան-Սփյուռք հարաբերություններում, այսինքն ամենտեղ կան որոշակի մասնատվածություն, այսպես կուսակցական խմբակային մոտեցում, որը խանգարում է համախմբվածությունը, իսկ առաջի շրջափակման ճեղքման հիմնական պատճառը հենց դա էր, համախմբված լինելը։ Ցավոք այսօր չկա, բայց ես չգիտեմ, միգուցե վաղը լինի։ Երաբլուր ԵՄ կայքը դա մեծ շտեմարան է, բազա 1988 թվականից ի վեր հայրենիքի պաշտպանությանը իրենց կյանքը տված զոհերի մասին, այնտեղ պարզապես պետք է այցելել, որպեսզի տեսնել ինչ կարգի շտեմարանը։ Ընդհանրապես կարող եմ ասել, որ բոլոր տվյալները համակարգված ձևով են ներկայացվում, որպեսզի հեշտ լինի գտնել ցանկացած անձը, և փորձում ենք բոլորի վերաբերյալ տալ լրացուցիչ նյութեր, այդ թվում նաև մամուլի հրապարակումները, տեսանյութերը սկսած դեռևս 88 թվականից։ Ամենօրյա ռեժիմը ոչ միայն կայքն է թարմացվում, այլև կայքում ներկայացված մեր հերոսների անհատական տվյալները, որովհետև շատ ժամանակ է անցել իրականում, և շատերի մասին տվյալները ամենևին էլ ճշգրիտ չեն, և մենք փորձում ենք հարազատների հետ ուղիղ կապ հաստատելու միջոցով այդ բոլոր տվյալները ամբողջացնել։ Բոլորը, ընդհուպ մինչև 3։ Մենք ցավոք սրտի այսօր որքան հասկացած զոհ ունենք, դեռ պետք է հանգամանքները պարզվի, թե ինչ բնույթի զոհ է, բայց բոլորը, անգամ խաղաղ պայմաններում այն կորուստները, որոնք հավասարացված են մարտական կորուստներին, արտացոլված են այդ կայքում։ Իրականում որպես հրատարակություն մենք մտադիր ենք, երկար մտածում ենք որևէ միջոցառում անել գրքի օրվա կապակցությամբ, բայց հասկացանք, որ մեր մեջ Ղարաբաղյան հիմնախնդրով մտահոգ մարդը շատ ավելի ուժեղ է, քան բիզնեսմենը կամ հրատարակիչը, և որոշեցինք, որ մեր միջոցառումը անպայման պետք է նվիրենք շարժմանը։ Նրանք, ովքեր ճանաչում են մեզ, մեր թիմին, գիտեն, որ 2 տասնամյակից ավելի զբաղված ենք այս հիմնախնդրով, Ղարաբաղյան հակամարտության լուսաբանմամբ, և այսօրվա իրավիճակում չենք կարող պարզապես այս օրը աչքատողանել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկերոջը, Հայրենիք զարգացման հիմնադրամի և Հայրենիք կուսակցության իդեմս նախագահ Արթուր Վանեցյանի, ով իսկապես շատ մեծ ցանկությամբ և եռանդով համաձայնվեց համագործակցել մեզ հետ այս միջոցառման շրջանակներում, բայց ավելին, մեր հրատարակության առաջին գիրքը, Հենրի Քիսինջերի աշխարհակարգ աշխատությունը, մենք թարգմանել և հրատարակել ենք հենց Հայրենիք հիմնադրամի աջակցությամբ 2 տարի առաջ կորոնավիրուսի շրջանում,
Ես շնորհակալ եմ պարոն Մանեցյանի, որ արդեն որ այսօր այստեղ եք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր մյուս գործընկերներին, գուցե այստեղ են, մենք բազմաթիվ հիմնադրամների և ինստիտուտների հետ ենք աշխատում, չեմ ուզում բոլորի անունը թվարկել, բայց երկու կարևոր գործընկեր վերածնվող Հայաստանը և նույն հիմնադրամը, մենք ճանապարհ ենք անցել ինչի համար և շնորհակալ եմ։ Եվ բնականաբար, ովքերիս ճանաչում են, գիտեմ, որ Պանորաման իմ հարազատ տունն է, և ես ուրախ եմ, որ մեկ այլ ձևաչափով ևս Պանորամայի հետ համագործակցում ենք, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Պանորամայի լրատվական պորտալին։ Ինչ վերաբերում է այսօրվա միջոցառումը, պարզապես կարճ ասեմ, ծրագիրն ունեք, կարող եք ծանոթանալ, ընդամենը մի խնդրանք, որպես նախաձեռնող, որ ծրագրում ներկայացված չէ, մենք այնտեղ պատրաստել ենք փոքրիկ հարցաթերթիկներ, որտեղ դուք կարող եք ներկայացնել ձեր առաջարկները, թե հասարակագիտական, քաղաքագիտական ոլորտից ինչ գրականություն արժե թարգմանել, հայաֆիկացնել և հրատարակել, հաշվի առնելով, որ այստեղ մեծ հաշվով մասնագիտական այսպես ոլորտը ներկայացնող գործիչներ են, շատ կարևոր է ձեր կարծիքը, թե որ աշխատություններն են այսօր Հայաստանի առջև ծառացած խնդիրների տեսանկյունից հրատապ, ակտուալ, արդիական։ Շնորհակալ կնենք, եթե այդ ռեֆլեքսին արձագանքը թողնենք այդ հարցաթերթիկների միջոցով։ Ուզում եմ տեղեկացնել, որ ունենք ուղիղ հեռարձակում, նկատի ունենան նրանք, ովքեր տեղյակ չեն, և ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով, որ ժամանակ եք գտել եկել եք, ցանկանում եմ, որ այս հանդիպումը քննարկումը լինի օգտակար, որովհետև այն կարող է մեզ ոգեշնչել և գուցե և մենք որոշենք, որ նման միջոցառումները դարձնենք պարբերական։ Շնորհակալություն։